cantare con la chitarra in mano. Lasciatemi. Lo so, es incesante. Şerano. Lo so, es que es hasmen. Es incesante. Aşşoçan. Kişerano. Ay, açıkçam. Ես քեզ լրիվ նոր սիրուն գիշերանոց եմ առել։ Ինչես նորից ինը ակել։ Վայ, Աշոտ ջան, այդ պահել եմ, որ թանգագին հյուրեր գա, այդ ժամանակ հագնեմ։ Գիշերանոց, հա՞։ Վայ, մամա ջան։ Այդտեղ կարող ես միտքը փոխեցիր։ Գնա փոխեմ գա։ Չէ, չէ, ես լավ նա, սրան ինչ աղել, որ շատ լավ նա, չիչ էիր ատնում, շատ սիր, կեզ է լավ սազում այդ, իշտ է, գիշեր, ադամրանոց է, բան է,